Առաջին հայացքից սովորական ստոմատոլոգիական կլինիկա հիշեցնող սենյակը փակաստատությունում է արմավիտ քրեակատարողական հիմնարկում, ատամնաբուժական համալիրից մինչև ռենտգեն համասարք։ Հագեցվածությունը թույլ է տալիս անել օրթոպեդիկ, թերապևտիկ ու վիրահատական միջամտություններ։ 800 կալանավոր կարողանում ենք սպասարկել գրեթե բոլոր խնդիր ունեցողներին։ Բանտային առողջապահության ոլորտում բարեփոխումները մեկնարկեցին դեռևս 2019-ից։ Ստեղծվեց քրեակատարողական բժշկության կենտրոն ՊՕԱԿ-ը։ Օրենսդրական փոփոխություններով դյուրացվեց ազատությունից զրկվածներին քաղաքացիական բժշկական հաստատություններ ուղեգրելու գործընթացը։ Նախկինում ուժ անձնակազմը գործում էր քրեակատարողական հիմնարկների կազմում, հիմա անկախ է։ Քրեակատարողական հիմնարկի բուժանձնակազմի բժիշկը դիմում էր քրեակատարողական հիմնարկի վարչակազմին, վարչակազմի հերթին դիմում էր քրեակատարողական ծառայությանը, իսկ ծառայությունը լ արդեն առողջապահության նախարարության։ Ներկափուլում էականորեն այս վարչարարությունը հնարավոր կոռուպցիոն ռիսկեր կրճատվել են։ Հիմա թույլտվություն կարելի է ստանալ ընդամենը 1 օրում։ Ազատազրկվածները առողջության պահպանման իրավունքը կարող են իրացնել անխոչնդոտ։ Բարձրացվել է քաղաքացիական բժշկական հաստատությունների հետ գործակցության արդյունավետությունը։ Ազատազրկված անձինք կցվում են քրեակատարողական հիմնարկին մոտ գտնվող պոլիկլինիկաներին, դառնալով պոլիկլինիկայի շահառու, անհրաժեշտության դեպքում շատ օպերատիվ կերպով տեղափոխվում են տվյալ ուժ հաստատություն։ Բժշկական ուղեկների պակաս էլ չկա, օրենսդրությամբ է սահմանվել դատապարտվածների կալանավորվածների ընդհանուր թվի 70%-ը։ Զուգահեռ բարելավել է քրեակատարողական հիմնարկներում ուժ անձնակազմի սպասարկման որակը, ներդրվել է միջազգային չափանիշներին համապատասխանող 24-7 ռեժիմ։ Շուրջ 71 մասնագետներ անցել են վերապատրաստումներ, շուրջ 40%-ով փոխվել է ՊՕԱԿ-ի անձնակազմը, գրեթե ողջ անձնակազմը ՊՕԱԿ-ի անցել է COVID վերապատրաստման դասընթացներ։ Անցած տարի կալանավայրերում հայտնաբերվել է կորոնավիրուսային հիվանդության 39 դեպք, բոլորը բուժում են ստացել դատապարտյալների հիվանդանոցում։ Վարակով պայմանավորված մահեր չեն գրանցվել։ Բանտային առողջապահության ոլորտում դրական փոփոխությունները թվերով են ներկայացնում։ Մահվան դեպքերը 4 անգամ նվազել են։ 2019 թվականին մենք արձանագրել ենք մահացության 21 դեպք, որից 5-ը ինքնասպանության դեպքեր են։ 20 թվականին արդեն մենք ունենք մահացության ընդամենը 5 դեպք, որից մեկն է ընդամենը ինքնասպանության դեպքերը։ Վստահ են, դեպքերը նվազել են բուժօգնությունը ժամանակին կազմակերպելու հետևանքով, ընդլայնվել է ազատությունից զրկվածներին տրամադրվող դեղերի ցանկը։ 2019 թվականին ձեռք է բերվել շուրջ 360 անվանում դեղորայք եւ բժշկական պարագաներ, իսկ 2020 թվականին այդ թիվը կազմել է 496։ Վստահված գործաշատ ավելի պատասխանատու անելու համար բանտային առողջապահության ոլորտում ներգրաված բուժանձնակազմը հավելյալ մոտիվացիա ունի։ Հիմա նրանք սոցպաթեթի շահառու են, վերանայվել են աշխատավարձերը։